Դիմակայելով ժամանակի առաջադրած մարտահրավերներին, հայ գործարարը հավատով եւ աշխատասիրությամբ կառուցում է շենացնում ու հզորացնում երկրի տնտեսությունը։ Գործի անսահման նվիրումը արժանի գնահատական է պահանջում։ Հայաստանի արդյունաբերողների եւ գործարարների միությունը Մաստեր միջազգային ինտեգրման աջակցության կենտրոնի հետ համատեղ արդեն 3-րդ տարին անընդմեջ հայ գործարարին խրախուսելու եւ արժանի գնահատական մատուցելու ակնկալիքով կազմակերպում են տարվա ապրանքատեսակ ազգային մրցանակաբաշխությունը։ Կազմակերպիչների գերխնդիրն է սատարել հայ գործարարին, աշխարհի բիզնեսի հորիզոնականներում վերահաստատել եւ վերաիմաստավորել հայազգի գործարարի վարկանիշը, մեր տնտեսության մեջ ներգրավել հզոր ու զարգացած երկրների կապիտալը։ Կցանկանայի հիշեցնել, որ տարվա ապրանքատեսակ ազգային մրցանակաբաշխությունը անցկացվում է արդեն 3-րդ տարին, այնու մի շարունակական բնույթ եւ յուրաքանչյուր տարի մենք բոլորս միասին ապահովել ենք հենց դեր աշխատանքի արդյունքները։ Որպես համաշխարհային պարզ է, որքան շատ գործարանների համար հաջողություններ, այդքան շատ աշխատատեր, այդքան շատ ամուր են տանիքներից, երկրի կառուցումը եւ ընդհանրապես մեր ապագան կապված է ամուր ընտանիքների կառուցումից։ Շնորհակալություն ձեզ ձեր կատարած աշխատանքի համար։ Բացի այդ, ուզում եմ նշել, որ այս երեկոն եւ երրորդ մրցանակաբաշխությունը իրականացնելով մենք համագործակցում ենք Հայ TV-ի հյուսանկերության հետ, որը շատ հետաքրքիր մարտավարություն է իր համար սկիզբ դրել։ Ասել եք ձեր Հայ Բիզնեսն արդեն ունի Հայ TV-ի։ Այո, Հայ Բիզնեսն ունի արդեն իր հեռուստալիքն, ծավալենք նաեւ այս նոր սկզբի համար, որ դա վերջնական մրցանակաբաշխություն է։ Հերթական հաճելի ու սպասված հանդիպումը կայացավ 2009 թվականի սեպտեմբերի 10-ին, 3-րդ ազգային մրցանակաբաշխության ընթացքում, ուր սահմանված անվանակարգերում հաղթանակի դափնիներ շնորվեցին լավագույն ընկերությունների, բիզնեսի զարգացմանը նպաստող, բարերարությամբ զբաղվող, լուրջ վաստակ ունեցող գործարարների։ Տարվա ապրանքատեսակ մրցանակին են արժանում միայն իրենց ոլորտում ուրույն դեր և ձեռագիր ունեցող կազմակերպությունները։ Տարվա ապրանքատեսակ շնորհելու համար լուրջ ուսումնասիրություններ են անցկացվում հաղթանակի հավակնող կազմակերպությունների գործունեության վերաբերյալ։ Հաշվի են առնվում տարբեր ոլորտներում տվյալ կազմակերպությունների մատուցած ծառայությունների որակը, վերաբերմունքը հաճախորդների հանդեպ, պետական մարմինների հետ աշխատանքը և այլ կարևոր հանգամանքներ։ Մեծականակ պաշտոնատար, բիզնեսին առնչվող անձանց, գործարարների, դիվանագիտական ոլորտում աշխատողների, միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների մասնակցությամբ մրցանակ հանձնելու հաճելի պարտականություն իրականացրեցին Հայաստանի արդյունաբերողների և գործարարների միության նախագահ Արսեն Ղազարյանը և Մաստեր միջազգային ինտեգրման աջակցության կենտրոնի տնօրեն Նորայր Նազինյանը։ 2008 թվականին Շող յուղի ձեթի կոմբինատը մասնակցեց տարվա ապրանքանային մրցանակաբաշխությանը մի նոմինացիայով և Золотое солнце ձեթ բրենդով շահեցինք տարվա ապրանքանային մրցանակը։ Դա մեզ պարտավորեցրեց, որ 2009 թվականին մասնակցենք 5 ապրանքանիշով։ Դրանք են նույն Золотое солнце արևածաղկի ձեթը, արև ռաֆինացված և դեզադորացված արևածաղկի ձեթը, շողակատ ոչ ռաֆինացված չզտված արևածաղկի ձեթը, Золотое солнце բուսական յուղը և արև բուսական հիդրոգենացված յուղը։ Բոլոր այս ապրանքները սիրված և գնահատված են սպառողի կողմից, ուստի 2009 թվականին տարվա ապրանքանիշ նոմինացիային Շող յուղի ձեթի կոմբինատը ստացավ գրանպրի։ Շնորհակալ ենք կազմակերպիչներից, Հայաստանի արդյունաբերողների և գործարարների միությունից և Մաստեր կենտրոնին այս մրցանակաբաշխությունը այսքան բարձր որակով կազմակերպելու համար։ Տարբեր անվանակարգերում տարվա ապրանքատեսակ պատվավոր կոչման արժանացած ընկերությունները ոլորտի առաջատարներն են։ Այս մրցանակը նվաճելուն պետք է ձգտի յուրաքանչյուր գործարար, քանի որ տարվա ապրանքատեսակ կոչումը ընկերությունների ողջ տարվա աշխատանքի, հաջողությունների, սպառողների կողմից ճանաչման և բարի համբավի ապացույցն է։ 33 անվանակարգերում տարվա ապրանքատեսակ մրցանակի արժանացան սննդարդյունաբերության և այլ ոլորտի լավագույն ընկերությունները, իսկ Շող յուղի ձեթի կոմբինատին New Plast բարի սամարացի ընկերություններից յուրաքանչյուրին շնորվեց 5 տարվա ապրանքատեսակ և գրանպրի մրցանակ։ Տարվա սկզբին, երբ որ խորհրդակցություն արեցինք, որոշեցինք, որ ոչ, մենք ոչ միայն չենք կանգնելու, այլ գնալու ենք առաջ, ընդլայնելու ենք արտադրությունը, մեր սպառողների գոյացնելու համար որակը էլ ավելի ենք բարձրացնելու, և որի արդյունքում հիմա տեսնում ենք, մենք ունենք 5 մրցանակ գրանպրի։
Իրենց բարձրորակ արտադրանքով, բազմաթիվ ձեռքբերումներով, ոլորտում անվիճելի առաջատար այս ընկերություններից ավելած գործունեությունը ապացույցն է, որ շնորհված մրցանակները բնավել պատահական չեն։ Հայաստանի արդյունաբերողների և գործարարների միությունը և Մայստեր միջազգային ինտեգրման աջակցության կենտրոնը մշտապես հայ գործարարի կողքին են և պատրաստ են սատարել նրան։ Հայաստանի արդյունաբերողների և գործարարների միությունը Մայստեր միջազգային ինտեգրման աջակցության կենտրոնը շնորհավորում են տարվա ապրանքատեսակի տիտղոսակիրներին և հիշեցնում այս մրցանակը որքան ոգևորող է, վարկանիշ բարձրացնող, նույնքան էլ պարտավորեցնող։